Ռուսաստանը շարժվում է Ուկրաինա ներխուժելու ճանապարհով, մակում ԱՄՆ ներկայացուցիչ։ Մակում ԱՄՆ մշտական ներկայացուցիչ Լինդա Թոմաս Գրինֆիլդը Թվիթերյան իր էջում գրել է, որ Ռուսաստանը շարժվում է Ուկրաինա ներխուժելու ճանապարհով։ ՄԱԿ անվտանգության խորհրդում նախատեսվում է քննարկում Մինսկի համաձայնությունների վերաբերյալ, որին ելույթ է ունենալու ԱՄՆ պետքարտուղար Բլինքենը։ Ռուսաստանը ներկայացնելու է ԱԳ նախարարի տեղակալը։ Նշենք, որ այսօր առավոտից Դոնբասի ինքնահռչակ հանրապետությունների ներկայացուցիչները պարբերաբար հաղորդագրություններ են տարածում Ուկրաինա զինուժի գնդակոծությունների և դիվերսիոն փորձերի մասին, որոնք ուկրաինական կողմը հերքում է։ Տարածված տեղեկություններին անդրադարձել է նաև Պենտագոնը։ ՌԴԱԳՆ-ն հայտարարել է, որ Ռուսաստանը Ուկրաինա ներխուժելու մտադրություն չունի։